Հանրապետության հրապարակում գտնվող շարժական պատվաստումային կետում բժշկուհի Պողոսյանն առաջին ցուցումներն է տալիս Հայաստանում գտնվող Ֆիլիպինցի զբոսաշրջիկին, որը որոշել է պատվաստվել կորոնավիրուսային հիվանդության դեմ։ Աննա Գրեյս Բալոդյոն արդեն երկրորդ անգամ է Հայաստանում։ Առաջին անգամ այցելությունից հետո շատ է տպավորվել և մեծ ցանկություն է առաջացել շարունակել հայաստանյան բացահայտումների գործընթացը, միևնույն ժամանակ օգտվել պատվաստման հնարավորությունից։ This is my first vaccine for COVID. Սա իմ առաջին պատվաստումն է կորոնավիրուսի դեմ։ Մինչ այդ ցանկանում էի տեսնել պատվաստանյութերի առավելությունները, թերությունները։ Հիմա ես համոզվել եմ, որ ամեն ինչ կարգին է ու որոշել եմ պատվաստվել։ Շատ կարևոր է, որ ձեր երկրում զբոսաշրջիկներին նման հնարավորություն են տալիս։ But here you have to go to free, why not? Take the chance. Հայաստանյան բացահայտումների հետքերով Երևանում գտնվող ռուս զբոսաշրջիկ Օլգա Սամոյլովան նույնպես օգտվել է պատվաստման հնարավորությունից, նա որոշել է ստանալ խթանիչ դեղաչափը։ Приехали сюда в туристическую поездку. Զբոսաշրջային այցով ենք այստեղ, ես Ռուսաստանում Սպուտնիկ պատվաստանյութ եմ պատվաստվել, որոշեցի խթանիչ դեղաչափը ստանալ այստեղ Հայաստանում, ընտրելով այլ պատվաստանյութ, որպեսզի կարողանամ այցելել այնպիսի երկրներ, որտեղ չեն ընդունում ռուսական պատվաստանյութը։ Օլգա Սամոյլովան ի սկզբանե կողմ է եղել պատվաստմանը, պատվաստվելուց հետո իրեն ընդհանուր առմամբ լավ է զգացել, փոքրինչ անհանգստացրել է միայն թևի ցավը, ինչը կարճ ժամանակ հետո անցել է։ Նա իր գոհունակությունը հայտնեց զբոսաշրջիկներին նման հնարավորություն տալու համար։ Սա հրաշալի հնարավորություն է, ես շատ շնորհակալ եմ Հայաստանին, որ կա այսպիսի հնարավորություն և այն անվճար է, ասեմ, որ բավականին արագ հերթն առաջ է գնում, բժշկական անձնակազմը հրաշալի սպասարկում է, այնպես որ միայն շնորհակալական խոսքեր են։ Быстро, так что только слова благодарности. Շարժական պատվաստումային կետն աշխատում է շաբաթը 7 օր ժամը 11-ից մինչև երեկոյան 7-ը։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի բժիշկ իմունոլոգ Աստինե Պողոսյանը նշեց, որ շարժական պատվաստումային կետի հիմնական այցելուները զբոսաշրջիկներ են։ Միջինը, այսպես կասեմ, 40-ից 50, հիմա պակասել է բավականին, բայց ամեն օր ունեմ ենք 40-ից 50, հիմնականում ՌԴ քաղաքացիներն են, 90-95%-ը, Պարսկաստանից կան, այդպես, շատ քիչ, հիմնական Ռուսաստանի քաղաքացիներն են պատվաստվում, ՀՀ քաղաքացիներն էլ պոլիկլինիկաներում բնականաբար։ Իսկ պատվաստվողները ավելի շատ առաջի, երկրորդ դեղաչափ, թե բուստեր դեղաչափ։ Տարբեր է լինում, գիտեք, և առաջիկա, և երկրորդ, և բուստեր, ասենք հիմ Ռուսաստանում ստացած Սպուտնիկներից հետո գալիս են, այստեղ Pfizer բուստեր են ստանում։ Հաշվի առնելով այն, որ Հայաստանում կորոնավիրուսով վարակվելու թվերն ավելանում են, մասնագետը հորդորում է ակտիվ լինել հետևել առողջությանն ու անպայման պատվաստվել։ Հատկապես խորհուրդ է տրվում ուշադիր լինել թիրախային խմբերի, երեխաների ու 60-ից բարձր անձանց նկատմամբ։ Աննա Գզիրյան, Հայկ Բարսեղյան, Armenpress լրատվական։